ամուսարի հանքի դեմ պայքարը ծավալվել է Հայաստանի սահմաններից դուրս։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այսօր այն մարդկանց, որ այս տարիների ընթացքում եւ այս ամիսների ընթացքում հատկապես իր ներդրումն է ունեցել։ Ես երկար ժամանակ շատ մեծ կոնֆլիկտի մեջ եմ իմ հարազատության հետ, իմ դպրոցի ուսուցիչների հետ, շատերը սատարում էին Լիդիանին, շատերը վաճառել են իրենց հողերը, երկար ժամանակ խուսափում է իրենց հետ առճակատումից կոնկրետ որակավորումներ տալու նրանց գործողություններին, բայց այս ժամանակի հեռավորության վրա կարելի է ասել, որ իրենք ընդունել են շատ դեպքերում իրենց սխալները, իրենց մեղքը եւ հասկանում են, որ ինչ որ դեպքում էլ ես եմ հասկացել իրենց, որ շատ դեպքերում պարտադրված են ինչ որ բաներ արել, շատ դեպքերում կուլ են գնացել փողի հմայքին, բայց ժամանակը ամեն ինչ իր տեղն է դնում եւ ամեն դեպքում ժամանակը ցույց է տալիս ով էր ճիշտ, ով էր սխալ։ Կարելի է ասել մենք մտել ենք բնության օրենքների այն տիրույթ, որտեղ որ բումերանգի էֆեկտով ամեն մեկը իր պատասխանը, իր ոնց որ սխալների համար, արած քայլերի համար պատասխանը ստանում է։ Ես հիմա շատ ավելի հարազատ եմ ինձ համարում են մարդկանց, ովքեր այսօր դուրս են եկել երթի, քան այն մարդկանց, որոնց հետ ես ունեմ արունակցական կապ, ովքեր որ ժամանակին Լիդիանի մեծ ջատագով են եղել, եւ դա բնական է, դա արժեքներ եմ գտել մարդկանց մեջ, որ չեմ գտել նույն արժեքները հարազատներից մեջ շատ դեպքերում։ Բայց շնորհակալ եմ իմ ընտանիքին, որ ինձ սատարել է այս տարիների ընթացքում, թեկուզ մենք 5 հոգի ենք եղել կամ 9 հոգի ենք եղել, բայց այս պահին անգամ իմ հորաքույրն ու պապան միացել են այս շարժմանը եւ իրենք ինձ հետ դատարանում հայցվոր են, թեկուզ Հայաստանում չեն գտնվում, դա իմ համար շատ կարեւոր է, որ իմ ընտանիքի անդամները ամեն դեպքում գնահատում են այն պայքարը, որ ես մղում եմ այս տարիների ընթացքում, թեկուզ 8 տարի անցել է այդ ամեն ինչից։ Ես Վարդան իր աղբերը ջերմուգա, այն ուզում է հանքը բացվի, ինչ թե իրան օգնել են էլ ինչ որ տեղ։ Վարդան էլ չի ուզում բացվի, կամ այն Սաղաթելի տղերքը Կարոն բան ուզում են բացվի, այն Կամոն բան ուզում են չբացվի։ Այդենց էլ Կարենը ուզում է չբացվի։ Այդենց կան աղբերներ, հարազատներ, որ մեկը մեկի դեմ դարձել են արդեն ոնց որ ողքերի մյուրել են։ Տատիկս էլ, պապիկս էլ ինձ հետ հայցվոր են 2015 թվականից, մենք դատարանում, վարչական դատարանում ունենք հայց, պապիկս հիմա չկա, մահացել է, տատիկս շարունակում է ինձ հետ պայքարը, եւ որ խոսում եմ 10 հոգու մասին գնդեվազից, մեր տնից 3 հոգի առնվազն միացել էր այդ պայքարին, եւ իհարկե հիմա թիվը ավելի մեծացել է մարդկանց, եւ հայցվորների թիվն է մեծացել եւ պայքարողների թիվն է մեծացել։ Տատիկս էլ, այո, ինքը երկար ժամանակ հետևում է լրահոսին, միշտ հետևում է, որպեսզի հասկանա արդյոք այս հանքը շահագործվելու է։ Իր մեկ ստորագրությամբ լիազորագիր է տվել փաստաբանին եւ իր շահերը ներկայացնում է այսօր փաստաբանը ՀՀ վարչական դատարանում։ Մտահոգ է, գիտի, որ այստեղ շատ խնդիրներ կան, մեծ սրտի ցավով է հետևում են դաշտավայրերին եւ այգիներին, որոնք ոչնչացվել են իր աչքի առաջ, որտեղ ինքը բանջար էր հավաքում, տարբեր տեսակի բույսեր էր հավաքում, չորացնում։ Կենորն ասում այդան ասում պանչի լաղջիկս, ման պանչի վախի վիտամին էի մարասին վախենում եմ, վախենում կռիվլի երեխես կանջի ոտատակ, երեխիս վնաստան, վախենում եմ թեմինեսան, բայց ինչ արած, իրա ուզազնա, թող պայքարելա, պայքարի տենա մինչև ուտ հասցնի, իրա պայքարի թող կատարվի։ Գնդեվազում այդքան հեշտ չէր խոսել ամուսարի հանքի շահագործման ռիսկերի մասին, երևի հաշված 10 հոգի մարդ լինեինք ամբողջ գնդեվազում, որ դեմ էինք հանքի շահագործմանը, ի սկզբանե գիտեինք ինչեր է լինելու, հաշվի առնելով, թե մենք ինչ հանքարդյունաբերական կենտրոններ ունենք Հայաստանում, անձամբ ինքս տարբեր տեղերում եղել եմ եւ Թեղուտում եւ Քաջարանում, եւ այդ ամեն ինչի մասին երբ որ խոսում էի, ինձ չէին հավատում, պարզապես անվստահություն կար։ Մինչև որ սեփական մաշկի վրա չզգացին այդ բոլոր ռիսկերը, վտանգները, ստերը,
իրենք բացահայտեցին իրենց համար, որ հանքի շահագործումը իրենց ոչ մի լավ բան չի տալու։ Արդյունքում պարզ է, որ կորցրեցին եւ մինչեւ չկորցնեին, միգուցե եւ չգիտակցեին այն արժեքը, այն հողը, այն ջուրը, այն այգիները, որոնք իրենք ունեին եւ կամեց ցանկություն, միգուցե ափսոսանք, որ վերադարձնեն այդ այգիները, սակայն այս պահի դրությամբ այդուհանդերձ հնարավոր չի դա իրականացնել։ Մենք ենք տերը մեր երկրի։ Մենք ենք տերը։ Վախ միշտ է եղել, բայց վախը ոչ թե Լիդիանից է, այլ վախը նրա համար է, որ իմ համայնքը ոտքի չի կանգնի եւ ես իր արդյունքում կմնամ մենակ։ Հիմա այդ վախը չկա։ Եվ այո, Լիդիան ունի հզոր երկրների աջակցությունը, ինչպես նաեւ կոռումպացված նախորդ կառավարության աջակցությունն է ունեցել։ Բայց դա իհարկե մեզ չի կանգնեցրել, եթե դա կանգնեցներ, ապա մենք այսօր այստեղ չէինք լինի եւ Հայաստանում հեղափոխություն նաեւ չէր լինի։